Արդեն ուրիշը, այս երկնքի են հին սովորական գույնը, շնչել ենք մանկությունից հեռանալու ցավացնող թույնը, գալստուկներ ենք կապել ու ինչ-որ թերթեր ենք կարդում, այս աշունն էլ հիմա այն չի, ոնց որ եղել ա հնում, ամեն րոպե ես տենում եմ, թե ոնց ենք մեզ մոռանում, թե ոնց ենք մենք ամեն րոպե մանկությունից հեռանում, նույն քաղաքն է, նույն շենքերն են, ուղղակի մենք ենք փոխվում, հիմնականում մեծանալու ընթացքից ենք մենք հոգնում, հա մենք կարանք ես տարիքում պաղկվոցի էլ խաղանք, հալամուլը, էշմիլիցը կամ կռիվ անենք ու կաղանք, բայց են հին մեր զգացմունքները կմնան անվերադարձ, հեչ չէ չենք կարա այսօր մենք տանք անկեղծ միամիտ հարց, էլ չեմ կարա հետ բերեմ ես մանկությունս, մեծը բեռս, որտև այսօր գնդակի տեղ ես զենք եմ վեկալում ձեռս, ես հիշում եմ երեխավախտ ինչ ձևի էր ես երկինքը, այսօր ուրիշ ուղղությամբ աշխատում իմ մեջ իմ գիրքը, հեռուստացույց չէինք նայում, այսքան ալիքներ չկային, ոնց կուզեի այդ օրերը գոնե մի րոպեով գային, թղթից փոքր նավակներով անձրևաջրում խաղում էինք, կամ թղթից սամալոտները վիսոտն ու կրիշից թողում էինք, շատ ենք փորձում մենք վերհիշել առաջվա հանգույն օրերը, ում համար են հորինվել ես գունավոր թույն կինոները, են վաղթվա բարի ձյաձյան էլ դուրս եկավ անդուր գյադը, երբ մեծացանք ու իմացանք, որ գործ տվող շունա դը, են բարի ծյոծաներից էլ քանի հոգու կտացրեց, մեծ մասը մեր մեծանալուց նստավ մեզ սեր բացատրեց, մեզանից շատերին էսօր թորնիկ ջան ասող չկա, մեր թեթև քաշով արխային գրկած մանտվող չկա, առաջվապես չենք խորանում, թե ինչ մեծ է տիեզերքը, չենք խորանում ինչ ա մեզնից թաքցնում երկրի ընդերքը, առաջ հստակ գիտակցում ենք, որ սաղս յուրահատուկ ենք, իսկ էսօր տարբեր կուրքերին տրված ու անուղեղ ստրուկ ենք, խի փոքր վաղթ չէին ասում ինչեր ենք իմանալու, մեզ թվում էր, որ մենք միշտ էլ ձևի ենք մնալու, մանկության իմ ընկերները այսօր էլ կան, մեծացել են, ցավալի է, բայց շատերը արդեն աչքիցս ընկել են, պարզվավ, որ մեծանալը ունի իր վատ կողմերը, այսօր ավիրող սիստեմին իզուրը խնդրել, թող մերը, մերնել, ձերնել, ավիրումը քիչ բան կա, որ մնացելը, չեմ կարա կյանքում մերվեմ ես, որ մանկությունս անցելը,